Հաճախ միմյանց հետ բանավիճող մտավորականներին միավորել է մեկ օր զինվորի կողքին լինելու ցանկությունը։ Ստեփանակերտում հավաքվել են Մերուժան Տեր Գուլանյանի նախաձեռնությամբ։ Մեր գալու երթի նպատակը ինչի համար որ եկել ենք, առաջի երթին առաջիկից գալն էր, տղաներին տեսնելը, իրենք ոնց են ապրում, որտեղ է քնում, ինչ պայմաններում է ծառայում, ինչ է ուտում սահմանին կանգնած զինվորը, մտավորականներին ամեն ինչ է հետաքրքրում։ Պատասխանները լսեցին, ամեն բան տեսան ու շոշափեցին, Լուսիկ Ագուլեցին էլ զինվորական ճաշն է համտեսում։ Աստվածային, իսկապես եմ ասում աստվածային, հենց երեք այնքան համովա։ Ըստ ազգագրագետ Լուսիկ Ագուլեցու, քառորյա պատերազմը եւս մեկ անգամ ցույց տվեց հայ զինվորի քաջությունը, նրա խոսքով հայոց բանակի զինվորը լինելը հպարտություն է։ Երիտասարդության մեջ թաքնված է այն ամեն հարստությունը, որ կար եւ ապրիլյան օրերին այդ հարստությունը դուրս եկավ ու մենք տեսանք այդ հարստությունը։ Չարենցի անվան գրականության եւ արվեստի թանգարանի տնօրենի կարծիքով մի բան է, որ լրագրողն է տեսնում ու արձանագրում, եւ բոլորովին այլ ստեղծագործող մարդու վկայությունը, գրողի բանաստեղծի տեսածը դառնում է պոեմ ու պատմվածք։ Սուտ կլինի, եթե մենք վերադառնանք, ասենք գնացել ենք զինվորին ոգևորելու, դիրքապահին ոգևորելու։ Առաջին հերթին եկանք, ամրապնդվեցինք մեր զինվորի, մեր սպայի ոգով, հաստատակամությամբ, և դա շատ թանկ լիցք է, որ մենք ստացանք։ Ամենակարևորը, որ զինվորը գիտի, որ ինքը մենակ չի։ Մեր հայրենիքի տարբեր բնակավարի մարդիկ մեր զինվորների կողքը կանգնած են։ Մտավորականները եղան առաջնագծի 3 հյուսիսային, հյուսիսարևելյան և արևելյան ուղղություններում, խոստացան շարունակել այցերը շփման գիծ։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Մարտիրոսյան, ժամը լրատվական։